Ողջույն, Doctors Room YouTube-ի անալիքի եթերում նորից Շի հետն է, եւ ես գինեկոլոգ Աննան այսօր խոսելու եմ արգանդափողերի անցանելիության, նրանց կարեւորության մասին։ Արգանդափողերը դրանք զույգ օրգաններ են, որոնք գտնվում են կնոջ փոքր կոնքի խորոչում։ Արգանդափողերում տեղի են ունենում բեղմնավորումը, այսինքն սպերմատոզոիդի եւ ձվաբջիջի հանդիպում են այնտեղ, տեղի են ունենում բեղմնավորումը, որից հետո արգանդափողերի թռչային էպիթելի պերիստալտիկայի շնորհիվ բեղմնավորված պտղածուն գալիս է եւ ընկնում է արգանդի խորոչ, որտեղ ամրանում է արդեն արգանդի խորոչի լորձաթաղանթին։ Սակայն լինում են դեպքեր, երբ արգանդափողերի անցանելիության խնդիր է առաջանում, այժմ միասին կքննարկենք, թե որոնք են այն պատճառները, որոնք բերում են արգանդափողերի անցանելիության խանգարման։ Դրանք առաջին հերթին ինֆեկցիաներն են, սեռական ճանապարհով փոխանցվող մի քանի ինֆեկցիաներ, որոնցից են օրինակ խլամիդիան, գոնորիան և ոչ միայն։ Փոքր կոնքում կատարվող վիրահատական ցանկացած միջամտություն, այսինքն ապենդեկտոմիաները, կոյրաղիքի որթանման ելունի հեռացումը, ինչպես նաև աբորտները, արգանդի խորոչում կատարվող կոպիտ վիրահատական միջամտություններ ևս կարող են նպաստել արգանդափողերի անցանելիության խանգարման։ Արգանդափողերի անցանելիության խանգարման հաջորդ պատճառը դա էնդոմետրիոզն է։ Էնդոմետրիոզը ավելի լայն հիվանդություն է, սակայն բացի ամենացած բոլոր պրոբլեմները, որոնք որ կարող է հանգեցնել կնոջ ռեպրոդուկտիվ համակարգի հետ, արգանդափողերի անցանելիության խանգարումը ևս շատ կարևոր է մեզ համար։ Այժմ եկեք ծանոթանանք արգանդափողերի անցանելիության ստուգման եղանակներին։ Հիստերոսալպինգո Գոգրաֆիա, այն համարվում է ոսկե ստանդարտ արգանդափողերի անցանելիության գնահատման, կատարվում է ռենտգեն եղանակով, արգանդի խորոչ հատուկ կատետրի միջոցով լցվում է ռենտգեն կոնտրաստ հեղուկ, եւ այնուհետեւ ռենտգենի հսկողության տակ ստուգում ենք, թե ինչպես է այդ հեղուկը տարածվում արգանդի խորոչում, արգանդափողերում եւ լցվում փոքր կոնքի խորոչ։ Հիստերոսալպինգոսոնոգրաֆիան ևս արգանդափողերի ստուգման մեթոդ է, սակայն այն մի փոքր դժվար է իր տեխնիկայով եւ ինֆորմատիվությամբ իհարկե ճում են գիստերոսալպինգոգրաֆիային։ Ինչպես նաև բուժի ճախտորոշից լապարոսկոպիայի ժամանակ, երբ մենք կատարում ենք քրոմոհիդրոտուբացիա, այսինքն նորից հեղուկը լցվում է արգանդի խորոչ հատուկ կատետրի միջոցով եւ լապարոսկոպիայի ժամանակ մենք ստուգում ենք նրա անցները արգանդափողերով եւ տարածումը որովայնի խորոչում։ Ինչպես նաեւ բուժի ճախտորոշից լապարոսկոպիայի ժամանակ պարտադիր կատարվում է բուժի ճախտորոշից հիստերոսկոպիա, որը հանդիսանում է արգանդի խորոչի հետ ազոտման անփոխարինելի մեթոդ, եւ որի ժամանակ մենք կարող ենք հայտնաբերել արգանդի խորոչի առարկա կպումները, էնդոմետրիումի պոլիպները եւ մնացած բոլոր խնդիրները։ Հետևեք Doctor's Room YouTube-յան ալիքում ավելին իմանալու համար։